Ես համարում եմ, որ ձեր նշած անձնավորությունը անհատ է, մասնավոր դեպք է եւ իշխանության ներկայացուցիչի կողմից մեկնաբանելը տարբեր մարդկանց Facebook-յան գրառումները անշնորհակալ գործ են։ Ամենայն դեպս ես համարում եմ, որ նման գրառում անելը իմաստ չէ։ Մենք կարող ենք վերադառնալ։ Ամեն ինչին կարող ենք վերադառնալ։ Պարոն Ռուբինյանը այսօրերին հայտարարում էր, որ կարծես թե նշмарվում է կոնսենսուս արտահերթի գնալու, դուք այսօր ասում եք, որ Լուսավոր Հայաստանը չի ցանկանում, ինչ որ բան է փոխվել, թե ձեր թիմակիցը շտապել էր գնահատականներ ինչ-որ։ Որևիցե մեկը չի շտապել, ես ասում եմ, որ իրականում չնայած իհեճուկս հայտարարությունների ոչ միայն Լուսավոր Հայաստանի կողմից, այլ նաև մյուս ընդդիմադիր կուսակցությունների կողմից իրականում իրենք չեն ուզում գնալ արտահերթ ընտրությունների շատ ու շատ պատճառներով։ Մեկը պատրաստ չի, մյուսը գիտի, որ ինքը չի հաջողել այդ ընտրություններին, այն մյուսը ուղղակի քաղաքական գործընթացները տեսնում է Վազգեն Մանուկյանին վարչապետ նշանակելու մեջ, որպեսզի ինքը որևիցե պետական լծակ ստանա, որ կարողանա գալիք ընտրություններին պետական ռեսուրս օգտագործի, ինչպես նախկինում է տեղի ունեցել։ Իրականում այս ամեն ինչը ինչի է, օրինակ հնդիմությունը հենց իշխանությունը առաջարկում է ընտրություններ, խուսափում սկսում մասնատվել, դուք տեսնում եք նույն 17-ի ներկայացուցիչները տարբեր հայտարարություններ են անում, Ռոբերտ Քոչարյանը ասում է մասնակցելու է ու կրելու է, դաշնակցությունը ասում է մեկ այլ բան, այնպիսը ասում է մեկ այլ բան, հիմա փորձում են մեկ այլ, որը իրականում ժպիտ է առաջացնում իմ մոտ, մարտավարություն որթեգրել, այն է ասում են, դե մենք ասում էինք, որ վարչապետը պետք է հրաժարական տա, որովհետև վարչապետը հրաժարական չտա, ընտրություններ չի ունել, դա սենց թե նենց լինելու էր, եւ դա փորձում են ներկայացնել, որ տեսեք, մենք եկանք եւ մենք հասնում ենք ես իդեպ ասեմ, ԲՀԿ-ի պարագայում նման բան չեմ կարող ասել, որովհետեւ կարծում եմ ԲՀԿ-ի պարագայում մենք ունենք մի դեպք, որ իրանք ամենայն դեպս պատրաստ են ընտրությունների, իմ գնահատականն է, եւ այս մասով թերևս այսքան։ Իսկ հանդիպում այդ դեպքում երբ տեղի կունենա, ինչու տեղի չի ունենում Ծառուկյան Փաշինյան հանդիպումը, պատրաստակամություն հայտնեց Բարգավաճ Հայաստանի ղեկավարը։ Ես չեմ կարող ասել, երբ տեղի կունենա, վստահ եմ, որ տեղի կունենա, որովհետեւ նույն պարոն Ռուբինյանի ասածը մեջ բերելով, երբ որ դուք մեջ բերեցիք, ես կարծում եմ, որ դրա հիմքը հանդիսացել է նաև արձագանքը Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից, որը թույլ է տվել իմ գործընկերոջը նման եզրակացության գալ, ուստի կարծում եմ, որ այնուամենայնիվ հանդիպում տեղի կունենա։ Մի վարկյան անի խոսքը։ Առաջին նախագահի հայտարարության վերաբերյալ առաջարկած տարբերակի վերաբերյալ ինչ կարող եք ասել, որոշարանը անձնակազմության երաշխիքներ տա Նիկոլ Փաշինյանին, վերջինս հրաժարական տա եւ ժամանակավոր ապաստան գտնի արտերկրում եւ փող վարչապետն էլ անկուսակցական ընտրվի խորհրդանի կողմից վարչապետ։ Ինչպես կարձականք եք։ Ես կարծում եմ, որ առաջին նախագահը ինչ որ այսպես ասած մրցման մեջ է մտել Վազգեն Մանուկյանի հետ, չգիտեմ ինչով է դա պայմանավորված, երևի 96 թվականի իրադարձություններից ելնելով եւ հարգելով առաջին նախագահի անձը, չեմ ուզում շարունակել մեկնաբանել, կարող եմ ասել միայն այն, որ պարոն Լևոն Տեր-Պետրոսյանի վերջին, այսպես ասած, հայտարարությունը անհեթեթություն էր։ Ընտրությունների մասով կարծում եմ պարոն Տեր-Պետրոսյանը վերաիմաստավորելով անցյալը ապագա գնալուց իր կարգախոսներ, եթե չեմ սխալվում, պետք է նախ խոսի 96 թվականի ընտրությունների իր գնահատականի մասին, Վազգեն Մանուկյանի հետ կապված ընտրություններից հետո եղած իրադարձությունների մասին, իր դերի մասին այդ իրադարձությունների ժամանակ։ Պարոն Սիմոնյան, Լուսավոր Հայաստանը կողմ է արտահերթ ընտրություններին, բայց պայմանով, որ դրանք անցկացվեն մինչ հունիսի 1-ը, արդյոք այդ պայմանը ընդունում է իշխանությունը, թե ոչ, եթե ոչ, ապա ինչ ժամկետներում է քան նախատեսում արտահերթ ընտրություններ անցկացնել, կամ արդյոք պայմանավորվածություններ լինեն, դրանից հետո հնարավոր է անցկացվեն ընտրություններ արդեն Բարգավաճ Հայաստանի հետ։ Ես չեմ համարում, որ Լուսավոր Հայաստանը կողմ է արտահերթ ընտրություններին, ես համարում եմ, որ Լուսավոր Հայաստանը գտնում է, որ ընտրություններ պետք չէ անել եւ գտնելու է բազմաթիվ պատճառներ, որպիսի խուսափի արտահերթ ընտրություններից, ուղղակի օգտագործելով այս ժամանակահատվածը
իր դիրքը կարևորելու համար։ Որովհետև լավ եմ ճանաչում գործելավոճը եւ մշտապես գիտեմ, որ ներկայացվում է մի տարբերակ, հետո փորձում են ինչ որ պայմանների եւ պատճառների բերումով այդ պայմանավորվածությունից, այդ հայտարարությունից կամ այդ իրավիճակից խուսանավել, որը արդեն հայտնի գործելավոճը, ինչպես նաեւ ես վստահ եմ, որ Լուսավոր Հայաստանի եւ շատ ու շատ հիմնական ընդդիմադիր գործիչներ եւ ընդդիմադիր կուսակցություններ այսօր իրականում չեն ուզում արտահերտ ընտրություններ, որովհետեւ գիտեն, որ արտահերտ ընտրություններով իրենցից շատ շատերը գրեթե մեծամասնությունը չեն հաջողվում։ Պարոն Սիմոնյան, իրենք ասում է Իմքայելը չի ուզում, իշխանությունները չեն ուզում, որ արտահերտ ընտրություններ անցկացվեն։ Եվ ի վերջո պարոն Սիմոնյան, ես որևիցե ձևով չեմ ուզում հակադարձել այդ, այսպես ասած, արտահայտությանը, որովհետև թե բոլոր հարցումները, թե մարդկանց վերաբերմունքը խոսում է այլի մասին, եթե պարոն Մարոյանը նման բան է ասում, կարող է իր համար ցանկալի դեսպանատան, ցանկալի կազմակերպության հարցմանը անդրադառնալ կամ ինքը հարցում պատվիրել եւ տեսնել, թե օրինակ որ պարագայում են իրենք հատում, ինչ գիտեմ, օրինակ 1%-ի շեմ։ Պարոն Սիմոնյան, եթե երկու քաղաքական ուժերը, Լուսավոր Հայաստանը, Բարգավաճ Հայաստանը, ասում են տեխնացու չեն առաջադրելու, ի՞նչն է խանգարում իշխանությանը ժամկետների մասով իրենց հետ գնալ կոնսենսուսի եւ այո, մինչեւ հունիսի 1-ը կազմակերպել ընտրությունները։ Չէ՞ որ իրենց խնդիրը այստեղ եւ ի վերջո իշխանության խնդիրը, որ տեխնացու չառաջադրվի պրոցեսը չխաթարվի, ի՞նչն է։ Ընդհանրապես ընտրություն անելու իմաստը քաղաքական դաշտում կայունություն բերելն է եւ քաղաքական դաշտում կայունություն ունենալու ամենակարևոր բաղադրիչ մասերից մեկը այն է, որ այսօր ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերը, որոնք 2018 թվականին ստացել են ձայներ, նրանք նույնպես այդ քաղաքական պրոցեսի մասնակից լինեն, որտեղ Իմքայելը կուսակցությունը, Իմքայելը դաշինքը եւ ԿՊ կուսակցությունը իրենք ունեն իրենց վարչապետի տեխնացուն եւ ունեն 72% ձայն ստացած լեգիտիմ ազգային ժողով եւ այս քայլին գնում են քաղաքական իրավիճակը, այսպես ասած, լիցքաթափելու համար եւ անել դա միանձնյա, կարծում եմ քաղաքական առումով այդքան էլ չի շատ։ Ես նկատում եմ, ի՞նչն է խանգարում ժամկետների մասով իրենց։ Ժամկետների մասով, տեսեք, ժամկետների մասով որևիցե հստակեցում չկա, ժամկետների մասին քննարկում է տեղի ունենում իմ կողմից նշված քաղաքական ուժերի հետ եւ ուզում ենք, որ ժամկետները նաեւ իրենց համապատասխան լինի։ Ասում են միջև հունիսի 1-ը, եթե համաձայնեցին։ Ես ձեզ ասեմ, տեսեք, մենք նաեւ ունենք ընտրական, այո, մենք ունենք նաեւ ընտրական օրենսգրքի հետ կապված հարցեր, որ պետք են լուծվեն, որովհետեւ մենք բազմաթիվ անգամ խոսել ենք այն բանի մասին, որ ռեյտինգային համակարգը պետք է փոխվի, մենք հիմա պետք է քննարկենք եւ հասկանանք, թե որն է այսօր ավելի կարեւոր, այսինքն մենք կարող ենք մի քիչ հետաձգել օրենսդրությունը, փոխենք, թե շուտ անենք, բայց հին օրենսդրությունը ոնց անենք, այսինքն սրանք բոլորը հարցեր են, որոնք մեր գործընկերների հետ, որոնք ամենայն հավանականությամբ մասնակցելու են ընտրությունների, լուծված լինեն, որ հետագայում հարցեր չլինեն։ Եթե ասում եմ, որ վստահ եմ, որ որովհետև վստահ եմ, որ շատ ու շատ կուսակցություններ իմանալով, որ չեն հաջողել, ուղղակի խուսափում են դրա համար, գտնում են տարբեր պատճառներ։ Հիմա ես ձեզ վստահեցնում եմ, այ հիշեք ասածս, հետագայում եւս մի նման խոսակցություն ենք ունենալու, որ ինչ որ պատճառով հայտարարվելու է, որ իշխանությունը այսենց արեց, այ դրա համար մենք չենք ուզում, կրկնում եմ, ընդդիմադիր դաշտում գտնվող ուժերի 80%-ը չեն ուզում արտահերտ ընտրություն ի հետ ճուկս իրենց հայտարարել։